Ուրեմն այն որ Հայաստանում վարչախումբը լեգիտիմ չի, նորություն չի։ Սակայն այսպիսի քվեարկությունը, որը տեղի ունեցավ 2 օր առաջ, լեգիտիմության ապա լեգիտիմության մի այլ մակարդակ ցույց տվեց Հայաստանում։ Փաստորեն որևիցե պաշտոնական սոցիոլոգիա հենց սկզբում չարվեց, հենց այն պատճառով, որովհետև թվերը իրենց հայտնի էր, իսկ այլընտրանքային արված բոլոր սոցիոլոգիական հետազոտությունները ցույց էին տալիս մի բան, որը հաստատվեց քվեարկության օրը։ Այսինքն, Հայաստանի ամեն 1000 բնակչից 900-ը ոչ միայն ոչ էին ասում սահմանադրական փոփոխություններին, այլ նախ եւ առաջ ոչ էին ասում գործող վարչախմբին։ Այսպիսի պայմաններում բնականաբար աշխարհակաղակական կենտրոնները ուշադիր նայում են, թե արդյոք Հայաստանում գոյություն ունի բնակչություն, որը քաղաքացիական գիտակցություն ունի, որը կարող է կազմակերպել, ինքնակազմակերպել և ներկայացնել անկախ երկիր։ Այս քվեարկությունը ցույց տվեց, որ Հայաստանի բնակչության ոչ թե ճնշող մեծամասնությունը, այլ կարելի ասել բացարձակ մեծամասնությունը գիտակցում է, որ ինքը չունի յուրային կառավարություն, որ իր վրա դրված է օտար մի մարմին, որը բացի կեղեքելուց նաև որևից է կերպ չի ներկայացնում իրեն։ Այստեղ պետք է մի փոքրիկ հետադարձ, ոչ թե հետադարձ հայացք, այլ մի ավելի ընդհանուր հայացք նետենք ոչ միայն Հայաստանի ներքաղաքական իրավիճակին, այլև Հայաստանի շուրջ ստեղծված արտաքին քաղաքական իրավիճակին։ Դուք բոլորս շատ լավ հետևում եք, ես վստահ եմ, բացի ներքաղաքական զարգացումներից, այն ահագնացող փոթորիկին, որը մեծավոր արևելքում է։ Եվ այդ պայմաններում կարելի ասել, որ ես կնշեմ հիմնական կարևոր գործոնները, որոնք շատ կարևոր է մեր ժողովրդի գիտակից մասի համար, որպեսզի նա հասկանա, թե ինչ փոփոխություններ են կատարվում և ինչքանով են կարևոր այդ փոփոխությունները մեր այս ներքին զարգացումների համար։ Նախ պետք է ասել, որ ամբողջ անկախության ընթացքում առաջի անգամ թերևս Հայաստանի շրջափակումը, որը ոչ միայն Թուրքիայի և Ադրբեջանի կողմից էր, այլ էլ որոշ չափով Իրանի մասով էր, ոչ Իրանի կամքով, այլ միջազգային սանկցիաների պատճառով Իրանի նկատմամբ, առաջին անգամ, կարելի ասել 95 թվականից սկսյալ, սանկցիաները Իրանի վրա հանվելով ճանապարհ է բացվում Հայաստանի համար։ Հայաստանը նախադուր է դառնում դեպի Իրան, և Իրանի համար նախադուր է դառնում թե դեպի արևմուտք, թե դեպի հյուսիս, և Հայաստանի այս նոր դերակատարումը միջազգային պահանջ է դառնում։ Հայաստանի համար բացվում են միջազգային նոր հեռանկարներ Իրանի ապաշրջափակումով, և իրանական գործոնի տարածաշրջանում կարևորության ընդգծումով, թե արևմուտքի, թե Ռուսաստանի կողմից, սա նույնպես շատ կարևոր հանգամանք է, ամենասուր հակադրության պարագայում անգամ արևմուտքի և Ռուսաստանի, ես նկատի ունեմ ուկրաինական կոնֆլիկտը, Հայաստանը, Ռուսաստանը և Միացյալ Նահանգները եկան համաձայնության Իրանի հարցում, և այդ պարագայում այն համաձայնությունները, որ այս երկու աշխարհակաղակական կենտրոնների միջև կայացվեցին Իրանի վերաբերյալ, ուզած թե չուզած, որոշ առումով պիտի վերաբերվեն նաև Հայաստանին։ Սա առաջին կարևորագույն միջազգային ուրեմն գործոնը, որը պետք է նկատի ունենանք։ Եվ երկրորդ շատ կարևոր փոփոխությունը, որը ճիշտ հանրակրեից անմիջապես կարելի ասել օրեր առաջ տեղի ունեցավ, դա ռուս-թուրքական հարաբերությունների կտրուկ սրացումներ։ Այս սրացման հետևանքով նորից աճեց Հայաստանի կարևորությունը ամբողջ տարածաշրջանում։ Սա մեր կամքից անկախ տեղի ունեցող փոփոխություններ են, և այս նշելով մենք պիտի ասենք, որ ուրեմն միջազգային
Նոր իրավիճակը, նոր դերակատարումը պահանջում Հայաստանից եւ ուժեղ հայկական գործոնը, ուժեղ Հայաստանը ոչ միայն հայ ժողովրդի պահանջն է դարձել, այլև միջազգային լուրջ պահանջարկ է առաջացել այդ ուժեղացած Հայաստանի ու հայկական գործոնի հանդեպ։ Այս պայմաններում մեր ժողովուրդը դեկտեմբերյան այս առաջի տասնորյակի օրերին ցույց տվեց ամբողջ աշխարհին, որ Հայաստանում գոյություն ունի գիտակից քաղաքացիների բավարար բազմություն, որը պատրաստ է տեր կանգնել Հայաստանին, բերել այն փոփոխությունները, որոնք անհրաժեշտ են։ Եվ ահա այս սպասողական վիճակը, որը միջազգային մամուլում կարող ենք նկատել, վերջի օրերի սպասողական վիճակին սկսեց փոխարինել մի նոր վիճակ, արդեն բացասական հոդվածներ սկսեցին լույս տեսնել, առայժմ հիմնականում դա արևմտյան մամուլին է վերաբերվում, որտեղ հստակ նշվում է Հայաստանում անցկացված հանրաքվեի ոչ լեգիտիմության հանգամանքը։ Մենք շատ լավ ենք հասկանում, որ հանրաքվեի ոչ լեգիտիմությունը հայ ժողովուրդն է նախև առաջ որոշում և արձանագրում։ Եվ ամենակարևորը հայ ժողովրդի որոշումն է, եւ ոչ թե այս կամ այն աշխարհակաղակական ուժի։ Աշխարհակաղակական ուժերը վերջում ի վերջո ընդունելու են հայ ժողովրդի որոշումը։ Հայ ժողովուրդը այս քվեարկությամբ, Հայաստանի ժողովուրդը նախև առաջ, Հայաստանի քաղաքացիները, ոչ միայն հայերը, այլև վերաբերում է բոլորին, այս քվեարկությամբ ցույց տվեց, որ իրենք չեն ընդունում ներկայիս կառավարությունը որպես կառավարություն, իշխանություն, որը կարող է, որին կարելի վստահել, որը կարող է իրեն համոզել որևիցե փոփոխությունների մեջ, և որը կարող է ի վիճակի է ուժեղացնելու Հայաստանը, որպեսզի Հայաստանը համապատասխանի միջազգային այն նոր դերակատարմանն ու առաքելությանը, որը Հայաստանից ակնկալվում է։ Սա այն կարևորագույն եզրակացությունն է, որը ներկայումս աշխարհում կատարվում է։ Դա կատարվում է ոչ թե մեկ աշխարհակաղակական կենտրոնում, այլ բոլոր աշխարհակաղակական կենտրոնները հիմա վերագնահատում են հայաստանյան իրավիճակը։ Եվ ես պիտի իմ խորին երախտագիտությունը հայտնեմ բոլոր այն մարդկանց, որոնք իրենց մասնակցությունը բերեցին և շարունակում են բերել այս արձանագրումը ավարտելու գործում։ Ոչ միայն այն մարդիկ էին, որոնք այստեղ են հավաքվել, ոչ միայն այն մարդիկ էին, որոնք օրեր շարունակ այստեղ նստացույց են անում մինուս 10, 12, 15, 16 աստիճանի պայմաններում, այլև են բոլոր մարդիկ, որոնք իրենց մասնակցությունը բերեցին ընտրատեղամասերում ընտրության քվեն պաշտպանելու, քաղաքացիների ընտրության քվեն պաշտպանելու գործում։ Ուրեմն դրա այս ամբողջ պայքարը շատ կարևոր իմաստ ունի, և մենք բոլորս պիտի գիտակցենք, որ թե արտաքին քաղաքական, թե ներքին քաղաքական նոր իրավիճակ է առաջանում Հայաստանի շուրջ և Հայաստանի ներսում։ Այսքանը, շնորհակալություն։